Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Շնորհակալություն, բարև ձեզ, սիրելի լրագրողներ, հասարակության ներկայացուցիչներ, ներողություն ենք խնդրում մի փոքր ուշ ձեզ միանալու համար։ Մենք այսօր հանդիպել ենք ձեզ հետ Ֆրանսիայի մշակույթի նախարար Տիկին Ռիմա Աբդուլ-Մալակի Հայաստան այցի երկօրյա այցի շրջանակներում։ Շնորհակալ ենք, որ եկել եք լուսաբանելու եւ այսօր միջոցառման այս հատվածում մեր նախարարները Հայաստանի Հանրապետության եւ Ֆրանսիայի համապատասխանաբար կունենան հայտարարություններ, որից հետո կխնդրենք մի քանի հարց կարող եք ուղղել իրենցից յուրաքանչյուրին։ Ես սիրով խոսքը փոխանցում եմ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Տիկին Ժաննա Անդրեասյանին։ Շնորհակալություն, հարգելի Տիկին նախարար, հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, մեր հանդիպումը մի փոքր ձգվեց, որովհետև բազմաթիվ հարցեր ունենք քննարկելու։ Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև մշակութային համագործակցության շրջանակը շատ լայն է եւ ընդգրկում է թե ժամանակակից արվեստը, թե մշակութային ժառանգության պահպանման ոլորտները եւ այս բոլոր ուղղություններով մի շարք կարեւոր նախաձեռնություններ ունենք, որոնց մասին էլ խոսակցություն էր գնում։ Եվ շատ ուրախ եմ այստեղ ողջունել իմ գործընկերոջը մեծ պատվիրակությամբ, որի կազմում այս երկու ուղղությունների կարևոր ներկայացուցիչներ են այս խոսակցությունները ունենալու եւ շարունակելու համար։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այցի համար։ Այս օրերին Ֆրանսիայի աջակցությունը տարբեր ոլորտներում մենք հատկապես զգում ենք եւ կարեւորում ենք եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Ֆրանսիայի կառավարությանը այդ շարունակական աջակցության համար։ Մշակութային ժառանգության պաշտպանության ոլորտը մեր կարևորագույն խնդիրներից է, հատկապես երբ մենք խոսում ենք Լեռնային Ղարաբաղում մշակութային ժառանգության վտանգվածության մասին եւ այս թեման այսօրվա քննարկման կարևոր թեմաներից էր, որի մասին մենք շարունակելու ենք խոսել այցի օրերի շրջանակներում եւ պետք է փորձենք գտնել այն գործուն մեխանիզմները միջազգային, որոնք կօգնեն թե բարձրացնել իրազեկվածությունը եւ թե կօգնեն դրանով իսկ բարձրացնել պաշտպանվածությունը։ Բոլորիս համար պարզ է, որ այս օրերի ամենակարևոր խնդիրներից է վստահանալ, որ մշակութային ժառանգության պաշտպանվածության ամենատարրական խնդիրները Լեռնային Ղարաբաղում ապահովված են։ Ցավոք մենք չունենք այդ վստահությունը, որովհետև 2020 թվականից ի վեր չի հաջողվում ուղարկել միջազգային առաքելություն, որը կկարողանար փաստագրել մշակութային ժառանգության հետ կապված իրավիճակը Լեռնային Ղարաբաղում եւ այս խնդիրը ել ավելի է սրվել ուրեմն բռնի տեղահանումից հետո, որից հետո ել ավելի մեծ թվով 5000-ից ավել հուշարձաններ, 20-ից ավել թանգարաններ մնացել են Լեռնային Ղարաբաղի տարածքում եւ այս արժեքների պաշտպանությունը մեր ամենակարևոր խնդիրներից է։ Մենք բայց շատ կարևոր ենք համարում խոսել ոչ միայն նյութական ժառանգության մասին, այլ նաեւ ոչ նյութական ժառանգության, որովհետեւ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանման հետևանքով մենք նաեւ տեսնում ենք, որ վտանգված է ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանության հարցը եւ բնականաբար սա այսօրվա մեր օրակարգի կարևոր քննարկման թեմաներից է։ Բայց խոսել ենք նաեւ մեր այն կարևոր ծրագրերից, որոնք ունենք, օրինակ համատեղ կինոարտադրության ոլորտում եւ կինոյի ոլորտում զարգացման մեծ հեռանկարներ կան, մենք արդեն 12-ից ավել համատեղ արտադրության ֆիլմեր ունենք, մի շարք նախագծեր ընթացքում են եւ վստահ եմ, որ այստեղ մեծ պոտենցիալ կա, առաջիկայում էլ մեր երկու երկրների ազգային կինոկենտրոնների մեջ կլինի համագործակցության նոր փաստաթուղթ, որով նոր հեռանկարներ կբացվեն։ Եվ սա գումարվելով կինոյի ոլորտում օրենսդրական են փոփոխությունների հետ, որ իրականացնում է մեր կառավարությունը, վստահ եմ, որ կխթանեն ոլորտի զարգացումը։
Բազմաթիվ ծրագրեր կան, որոնք վերաբերում են համատեղ ցուցադրություններին, համերգներին, նախագծերին, հենց այս օրերին մեր օպերային թատրոնը իր ներկայացումներն է ունենում Փարիզի բեմերում եւ հենց այս օրերին մենք ընդունում ենք Օդեոն թատրոնը ֆրանսիական Երևանյան միջազգային թատերական փառատոնի շրջանակներում այստեղ էլ պատվիրակության կազմում շատ կարևոր եւ մեծանուն արվեստագետներ կան, որոնք համատեղ նախագծերի հետաքրքիր գաղափարներ ու նախաձեռնություններ ունեն ու վստահ եմ, որ առաջիկայում շատ առիթներ են ունենալու դրանց բոլորի մասին առանձին խոսելու։ Ավել չերկարացնելով խոսքս եւս մեկ անգամ կուզեմ շնորհակալություն հայտնել տիկին նախարար այցի համար եւ շատ կարևոր շեշտադրումների համար, որ այսօր հնչեցին, բարով եք եկել, բարի գալուստ։ Merci beaucoup. Je vais parler en français, mais on a un formidable traducteur qui va... Շնորհակալություն, ես կխոսեմ ֆրանսերեն եւ կդիմեմ թարգմանչին։ Je suis très heureuse d'être ici avec une belle délégation de professionnels et d'artistes venus avec moi de France, mais aussi de parlementaires. Շատ ուրախ եմ այսօր այստեղ գտնվելու համար իմ պատվիրակության անդամներով, որոնք եկել են Ֆրանսիայից եւ պատվիրակության կազմում նաեւ կան պարլամենտի ներկայացուցիչները et aussi l'ancien maire de Lyon, Georges Kepenekian. Այստեղ գտնվում է նաև պարոն Ժորժ Կեպենեկյանը, որը նախկինում ստանձնել է Լիոն քաղաքի քաղաքապետի ուրեմն գործառույթը։ Lyon, c'est une ville chère à mon cœur parce que c'est la ville où j'ai vécu en arrivant du Liban avec ma famille et c'est une ville où il y a une très forte communauté arménienne. Լիոնը շատ հոգեարտ քաղաք է ինձ համար, որտեղ դա այն քաղաքն է, որտեղ ես տեղափոխվեցի Լիբանանից եւ որտեղ ապրել եմ երկար տարիներ։ Quand on pense au lien entre la France et l'Arménie, on pense immédiatement à la culture, aux artistes, à la musique, à la force de la culture. Երբ խոսում ենք հայ-ֆրանսիական հարաբերությունների մասին, իսկույն մտածում ենք մշակույթի ոլորտի մասին, գործընկերային ոլորտի մասին, այն ուժի մասին, որը կա Ֆրանսիայի եւ Հայաստանի հարաբերություններում։ Donc dans cette période difficile, c'était important pour la France de vous dire que nous sommes à vos côtés, pas seulement sur le plan diplomatique ou sur le plan sécuritaire, mais aussi pour développer cette amitié et cette coopération culturelle qui lie nos pays. Այս դժվարի պահին հույժ կարևոր էր ասել, որ Ֆրանսիան ձեր կողքին է, եւ ձեր կողքին է գտնվում ոչ միայն դիվանագիտական առումով, այլ նաեւ մշակութային եւ այլ ոլորտների սատարման առումով։ Nous avons des coopérations culturelles avec beaucoup de pays dans le monde, mais l'Arménie et la France ont un lien très spécial, vraiment très spécial. Il y a une âme particulière, une sensibilité particulière, une émotion particulière. Ֆրանսիան ունի բազմաթիվ մշակութային համագործակցային ծրագրեր տարբեր երկրների հետ, սակայն այն համագործակցությունը, որը Ֆրանսիան ունի մշակութային ոլորտում եւ այն համագործակցությունները, որը առհասարակ Ֆրանսիան ունի Հայաստանի հետ, ուրույն տեղ են զբաղեցնում Ֆրանսիայի քաղաքականությունում, քանի որ այս առումով կա հոգի, կա էմոցիա, կա մեծ ուժ։ Alors, j'arrive après la ministre des Affaires étrangères, Catherine Colonna, qui était en Arménie il n'y a pas très longtemps et qui a réaffirmé le soutien absolu de la France à l'Arménie, à sa souveraineté et à son intégrité territoriale. Այսօրվա իմ այցը տեղի ունենում արտգործնախարար Կատրին Կոլոնայի այցից հետո, որը ժամանել է Հայաստան մի քանի շաբաթ առաջ եւ որը եւս մեկ անգամ հաստատել է Ֆրանսիայի սատարումը եւ օժանդակությունը Հայաստանին այս դժվարին պահին։ Elle a aussi annoncé un soutien supplémentaire de 7 millions d'euros pour aider l'accueil des réfugiés du Haut-Karabakh. C'est essentiel, ça c'est vraiment l'urgence, mais bien sûr, on est là aussi à vos côtés pour le long terme, et la culture fait partie de ce long terme, du temps long. Արտգործնախարար Տիկին Կոլոնան հայտարարեց, որ Ֆրանսիան 7 միլիոն եվրո գումարի տեսքով աջակցություն կցուցաբերի Հայաստանին, որպեսզի այդ գումարով Հայաստանը կարողանա հոգալ
այն բոլոր կարիքները, որոնք կապված են Լեռնային Ղարաբաղից բռնի ուժով տարհանված ազգաբնակչության հետ, սակայն ես այստեղ եմ, որպեսզի եւս մեկ անգամ վերահաստատեմ, որ Ֆրանսիան նաեւ շատ սատար է մշակութային ոլորտում Հայաստանին։ Et je veux aussi souligner le soutien de l'Union européenne à l'Arménie avec la mobilisation d'une mission civile du côté arménien de la frontière arméno-azerbaïdjanaise. Et j'ai tenu à emmener dans notre délégation aussi une députée européenne très engagée, notamment sur la culture, Laurence Farang. Et je crois vraiment que le rôle du Parlement européen est essentiel dans ces situations de crise, de tension et pour donner de l'espoir pour l'avenir. Եվրամիությունը եւս շատ մեծ աջակցություն է ցուցաբերում, որովհետեւ ինչպես գիտեք, ուղարկել է շատ մեծ քանակությամբ դիտորդների, որոնք այսօր գործառույթ են ստանձնում հայ-ադրբեջանական սահմանին եւ այսօր իմ պատվիրակության ներքո ես ունեմ ներկայացուցիչ, որը զբաղվում է այս տիպի հարցերով։ Et là, nous étions déjà vus à Paris. Vous avez la chance d'avoir une ministre jeune, dynamique, passionnée. Եվ ես Փարիզում առիթ եմ ունեցել, ուրեմն բոլորովին վերջերս ընդունել Տիկին նախարարին, որը երիտասարդ է, դինամիկ է եւ շատ ընդգրկված է իր ոլորտում։ Nous avons engagé plusieurs pistes pour de nouvelles coopérations, déjà consolider celles qui existent, mais engager de nouveaux projets de coopération. Մենք արդեն իսկ Տիկին նախարարի հետ եղած ծրագրերը ամրապնդեցինք, ընդգծեցինք, բայց նաև կարողացանք նախանշել նոր տարբեր ուրեմն համագործակցություններ։ Par exemple, nous allons lancer un jumelage entre le temple de Garni, que je vais voir demain, et la maison carrée de Nîmes, qui est un monument similaire de la même époque, qui vient d'être inscrit au patrimoine mondial de l'UNESCO. Ils vont pouvoir ensemble coopérer et ça va permettre de soutenir la candidature arménienne pour inscrire le temple de Garni au registre du patrimoine mondial de l'UNESCO. Նախանշված է համագործակցություն կայացնել Նիմ քաղաքում Մեզոն Կաղե հուշարձանի եւ Հայաստանի Գառնու տաճարի միջև, որովհետեւ Նիմ քաղաքի մեծ անուն ունեցող Մեզոն Կաղե ուրեմն հուշահամալիրը ընդգրկվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկում եւ դա շատ լավ սկիզբ է, որպեսզի այս համատեղ համագործակցության ներքո Գառնու տաճարը եւս ապագայում մենք կարողանանք ընդգրկել ՅՈՒՆԵՍԿՕ-ի ցանկի մեջ։ Nous allons accompagner aussi un projet de coopération dans le domaine de la danse entre le ballet Preljocaj qui est basé à Aix-en-Provence et l'ensemble national de danse d'Arménie. Մենք նաև կարողացանք նախատեսել մի համագործակցություն ուրեմն Aix-en-Provence-ի բալետի դպրոցի եւ համարժեք կառույցի միջև Հայաստանում։ On va continuer tous les projets de soutien aussi au patrimoine, à la formation des personnels, des restaurateurs et aux coopérations entre nos musées. Մենք շարունակելու ենք արդեն տիկին նախարարի իհարկե ամեն ինչ գրեթե ասած, բայց մենք շարունակելու ենք մեր համագործակցությունը մշակութային ժառանգության պաշտպանման եւ պահպանման հարցում, ինչպես նաեւ կիրականացնենք բազմաթիվ մասնագետների վերապատրաստումներ եւս մշակութային ոլորտում։ Nous allons aussi créer une nouvelle coopération entre nos deux centres nationaux du cinéma pour des échanges et des expertises communes. Կինոյի ուրեմն կենտրոնների միջև հայկական եւ ֆրանսիական եւս մի համագործակցություն է նախանշվում, որը կապահովի փոխհարստացում եւ փորձի փոխանակում տարբեր մասնագետների եւ փորձագետների միջև։ D'autres idées dans le domaine du théâtre, de la musique sont en train de naître de ce voyage et mettront quelques semaines à se concrétiser, mais les pistes sont ouvertes. Իհարկե, այս այցի շրջանակներում տարբեր գաղափարներ են ուրեմն առաջանում, որոնք վերաբերում են երաժշտության, մշակույթի տարբեր ոլորտներին եւ այդ բոլոր գաղափարները իհարկե շատ ընդլայնված են եւ միտված են մարմնավորվել ինչ-ինչ տարբեր համագործակցության եւ գործընկերական շրջանակներում։ Concernant le patrimoine arménien dans le Haut-Karabakh,
Je me suis engagée auprès de la ministre à tout faire, nous tous ministres en France, de peser de tout notre poids dans les discussions internationales pour qu'une vigilance soit totale quant à la préservation de ce patrimoine et nous sommes très préoccupés par rapport à ce sujet. Ինչ վերաբերում է ժառանգության պաշտպանմանը եւ պահպանմանը, որ այսօր վտանգված է եւ գտնվում է Լեռնային Ղարաբաղում, Արցախում, ես որպես նախարար պարտավորվեցի անել այն ամենը, ինչ հնարավոր է բարձրաձայնել միջազգային հարթակներում այս հարցը եւ կարողանալ ամբողջ մեր ուժն ու եռանդը չխնայել, որպեսզի այդ հարցը բարձրաձայնվի միջազգային հարթակներում եւ առավելագույնս արվի այդ առումով ուրեմն աչալրջությունը վառ պահելու համար։ On a aussi évoqué des événements très exceptionnels qui auront lieu dans les prochains mois, l'année 2024 étant une année particulièrement exceptionnelle pour les relations franco-arméniennes. Եվս նշեցինք, որ շատ կարևոր է 2024 թվականը, որովհետև հայ-ֆրանսիական բարեկամական համագործակցության եւ հարաբերությունների շրջանակներում կարևոր թվական է, քանի որ ունի մեծ իրադարձություններ։ Premièrement, nous avons 2 centenaires à célébrer. Celui d'Aznavour et celui de Parajdanov. Donc l'occasion de projets culturels dans les 2 pays pour honorer la mémoire de ces 2 grandes personnalités qui ont marqué l'histoire de la culture, pas seulement en France et en Arménie, mais pour l'humanité. Այսինքն շատ լավ առիթ է, որպեսզի մենք կարողանանք համատեղ նշել այս երկու իրադարձությունները, թե Ֆրանսիայում, թե Հայաստանում, մեծարել այս երկու կարևորագույն անձանց, որոնք իրենց մեծ լուման են ներդրել ոչ միայն հայկական կամ ֆրանսիական մշակույթում, այլ նաև ունեցել են մեծ արժեք համաշխարհային մշակույթի առումով։ Deuxièmement, la France va accueillir le sommet de la francophonie à l'automne 2024, alors que, on se souvient très bien, et le président Emmanuel Macron était venu ici, l'Arménie avait accueilli le sommet de la francophonie en 2018. Այնուհետև 2024 թվականը կնշմարվի ֆրանկոֆոնիայի գագաթաժողովով եւ շատ լավ հիշում ենք, թե ինչպես լավ այն տեղի ունեցավ 2018 թվականին Հայաստանում։ Donc voilà, nous avons beaucoup à partager aussi sur cet enjeu de la francophonie. Il y a de plus en plus d'apprenants du français en Arménie et on veut développer aussi cet apprentissage du français ici. Այսինքն ֆրանկոֆոնիայի ֆրանկախոսության առումով մենք եւս շատ ասելիք եւ անելիք ունենք համատեղ։ Գիտեմ, որ Հայաստանում դա մի նոր միտում է, շատ մարդիկ ցանկանում են ֆրանսերենը ուսումնասիրել եւ մենք անպայման դրան կնպաստենք։ Nous allons ouvrir lundi dans le nord de la France, une ville qui s'appelle Villers-Cotterêts, un lieu nouveau qui est dédié à la langue française, une cité internationale de la langue française dans un ancien château de François Ier à Villers-Cotterêts. Ce lieu va accueillir en partie le sommet de la francophonie et va être tout au long de l'année, dans les années qui viennent, tous les jours, un lieu pour faire vivre les cultures du monde francophone, donc y compris pourra accueillir des artistes arméniens. Մի առանձնահատուկ ռեգիոն է տարածաշրջանը Ֆրանսիայում նշմարվել, կոնկրետ քաղաքով, որը կհյուրընկալի ֆրանկոֆոնիայի շրջանակներում ուրեմն մարդկանց եւ որը ամբողջ տարվա ընթացքում կլինի ֆրանկոֆոնիայի կենտրոն։ Troisième événement exceptionnel de l'année 2024, et après j'arrêterai là. Եվ երրորդ կարևորագույն իրադարձությունը, որը տեղի կունենա 2024 թվականին եւ այսքանով կսահմանափակվի, c'est le 21 février 2024. Ուրեմն խոսքը վերաբերում է փետրվարի 21-ին 24 թվականի։ Nous allons faire entrer au Panthéon de la France le résistant arménien et poète Misak Manouchian. Ուրեմն այդ 24 թվականի 21-ին փետրվարի Պանտեոն կտեղափոխվի ուրեմն Միսակ Մանուշյանի աճյունը։ Il sera le premier résistant étranger à entrer dans ce temple des grandes figures de la République. Եվ նա ուրեմն առաջին այլ ուրեմն օտարերկրացի է, որի աճյունը կամփոփվի Պանտեոնում, որովհետև Պանտեոնում միայն ֆրանսիացիներն են։ Une cérémonie de panthéonisation, c'est véritablement un moment très rare, très intense et qui rassemble toute la nation,
qui sera retransmis à la télévision. Իսկապես դա շատ մի հազվադեպ իրադարձություն է, որը անպայման կլուսաբանվի հեռուստատեսությամբ եւ աննախադեպ է գրեթե։ Le président Emmanuel Macron avait dit « Missak Manouchian porte une part de notre grandeur ». Էմանուել Մակրոնը երկրի նախագահը ասաց, որ Միսակ Մանուշյանը մեր մեծության մի մասնիկն է կրում։ Il incarne les valeurs universelles de liberté, égalité, fraternité. Nous tenons à lui rendre hommage et à travers ce qu'il a porté les valeurs qu'il a défendues. Եվ Միսակ Մանուշյանը մարմնավորում է ֆրանսիական գաղափարախոսությունը եւ ֆրանսիական արժեհամակարգը, այդ իսկ պատճառով մենք պարտավոր ենք նրան մեծարելու։ Donc nous en avons discuté aussi, j'ai émis le souhait qu'il y ait un relais en Arménie aussi de cette cérémonie et de tout ce qu'elle incarne pour nous des deux pays. Ես խոսել եմ այս թեմայի շուրջ տիկին նախարարի հետ, ես կցանկանայի, որպեսզի զուգահեռաբար Հայաստանում այս իրադարձությունը նույն կերպ ուրեմն լուսաբանվի եւ մեծ արձագանք ստանա։ Donc comme vous le voyez, nous avons beaucoup de projets pour consolider notre relation, des projets qui puisent dans l'histoire profonde de nos deux pays, mais qui regardent l'avenir et qui pensent à la jeunesse. Ինչպես տեսնում եք, մենք ունենք բազմաթիվ բազում ծրագրեր, որոնք պատմականորեն արդիական են եւ որոնք միտված են այնուհետեւ ապագայում ծառայել երկու երկրների երիտասարդություններին։ Շնորհակալություն, հիմա է թերևս հարցեր երկու նախարարներին։ Շնորհակալություն, Armenia Today լրատվական կայք Արաքսա Սնխչյան։ Մեկական հարց ունեմ երկու նախարարներին էլ։ Առաջին հարցը Տիկին Մալակին է ուղղված։ Հետաքրքիր է, դուք այսպես շատ գեղեցիկ, շատ գրավիչ նկարագրեցիք այն, ինչ սպասվում է մեզ ապագայում մշակութային ասպարեզում։ Ես կուզեի մասնավորեցնեք, միթե այս մեծ ծրագրերի շրջանակում որևէ խնդիր չի առաջանում հաղորդակցվելու իմաստով։ Ինչ խնդիրների հետ եք դուք բախվում եւ արդյոք հանդիպել եք նաեւ անլուծելի խնդիրների այդ միջմշակութային հաղորդակցության շրջանակներում։ Եվ երկրորդ հարցս ուղղում եմ Տիկին Անդրեասյանին։ Տիկին Անդրեասյան, կրկին ցավոտ թեմային եմ ուզում անդրադառնալ։ Հայտնի է, որ կրթության, երեխաների կրթության, առհասարակ կրթական այդ բնագավառում ինչ է արվում երեխաների, մանկավարժների հետ կապված, նկատի ունեմ Արցախից, այո, Լեռնային Ղարաբաղից տեղափոխված, բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, կուզեի դուք էլ նշեք, թե մշակութային ասպարեզում ինչ է արվում, որտեղ չէ, որ այնտեղ էլ բազմաթիվ կրթական մշակութային օջախներ են փակվել, փաստացի, այնտեղ նույնպես մնացել են մարդիկ, որոնք տեղափոխվել են։ Ինչպես եք պատկերացնում Հայաստանի Հանրապետությունում նրանց գործունեության շարունակությունը։ Շնորհակալություն։ Alors, si j'ai bien compris, la première question, c'est est-ce que nous avons connu des difficultés de communication pour élaborer tous ces projets de coopération? Եթե ես ճիշտ հասկացա ձեր առաջին հարցը, այն է, արդյոք մենք ունեցել ենք ինչ դժվարություններ իմ կողմից նշված բազմաթիվ ծրագրերի մշակման եւ իրականացման ընթացքում, ճիշտ է։ Alors non, la réponse est non. La communication a été très fluide, très régulière, que ce soit nous deux, les deux ministres, parce qu'on s'est déjà vu avant l'été à Paris et nos équipes ont échangé avant, ou que ce soit directement nos directeurs d'institutions culturelles, les artistes, qui ont des liens très réguliers. Մենք հաղորդակցվել եմ շատ հեշտությամբ, թե ես, թե Տիկին նախարարը երբ նա այցելեց Փարիզը, թե այնուհետև տարբեր բոլոր օղակների միջև, արտիստների, մշակույթի ներկայացուցիչների միջև, ուրեմն կոմունիկացիան, հաղորդակցությունը շատ անխոչնդոտ է ընթանում եւ մենք այդպիսի խնդիրներին չենք բախվել։ Bien sûr, la situation au Haut-Karabakh a concentré l'attention et les urgences
Mais nous pensons que la culture doit rester au cœur de notre relation et de notre coopération et qu'on travaille pour la durée. Իհարկե Արցախի հետ կապված հիմնախնդիրը այժմյա առավել սևեռեց բոլորի շոշափությունն այդ խնդրի վրա, բայց այդուհանդերձ դա չխանգարեց, որպեսզի այն հենքը, որը մշակույթն է եւ մշակույթը մեր հարաբերությունների հենքերից մեկն է, ասենք չլինի բարձիթողի եւ մենք աշխատում ենք ձեռք-ձեռքի բռնած այդ ոլորտում առանց դանդաղացման. Ce n'est pas un sujet secondaire, c'est un sujet essentiel. Դա ամենևին երկրորդական թեմա չէ, դա առաջնահերթ թեմաներից մեկն է, մշակույթը. Շնորհակալություն հարցի համար. Ես միջև ձեր հարցին, որ ուղղված էր կոնկրետ ինձ անդրադառնալը, նշեմ, որ թերևս միակ դժվարությունը, որ կարող ենք ունենալ, այն է, որ ես դեռ ֆրանսերեն չեմ խոսում, բայց արդեն սկսել եմ հասկանալ շատ ավելի լավ եւ վստահ եմ, որ Տիկին նախարարը նշեց այն, որ գնալով մեծանում է հետաքրքրությունը ֆրանսերենի նկատմամբ եւ մեծանում է մարդկանց թիվը, ովքեր ուզում են սովորել ֆրանսերեն, համարեք ինձ այդ մարդկանցից մեկը, ով մտածում է ժամանակի մասին, որը հնարավորություն կտա նաեւ ֆրանսերենով հաղորդակցվել, բայց նաեւ այստեղ կուզեի ընդգծել, որ մենք նաեւ մշակույթը հակառակը դարձնելու խնդիր ունենք կոմունիկացիաների եւ հաղորդակցության հեշտացման հարթակ։ Եվ այդ իմաստով գիտեք, որ մեր կառավարությունը նաեւ հռչակել է մեր տարածաշրջանը որպես խաղաղության խաչմերուկ դիտարկելու անհրաժեշտությունը եւ հնարավորությունը եւ ես կարծում եմ, որ մշակույթը կարող է լինել հենց այդ խաղաղություն տանող ճանապարհներից մեկը, որտեղ իրականում մշակույթը մարդկանց միավորելու, խոսակցություններ բացելու եւ այդ խոսակցությունների միջոցով ընդհանրություններ տեսնելու ճանապարհ է, այնպես որ կարծում եմ, որ մեր գործակցությունը միայն վկայում է այդ մասին եւ վկայում է այն մասին, որ մշակույթի այդ ներուժը կարող է օգտագործվել նաեւ տարածաշրջանում խաղաղություն հաստատելու համար։ Je rejoins les propos de mon homologue. Sincèrement, la seule entrave que j'ai dans le cadre de notre coopération, c'est le fait que je ne maîtrise pas le français. Et moi, je me suis dit que je ne managerai pas les efforts pour que d'ici le futur, je puisse maîtriser cette belle langue. De surcroît, donc, comme notre pays a bel et bien défini que l'Arménie doit être une sorte de carrefour de paix, et c'est le slogan qui doit absolument s'incarner en la réalité. Je crois que dans ce contexte-là, la culture est un pilier, donc est un aspect phare, parce que c'est via la culture qu'on peut instaurer la paix, et c'est via la culture, et c'est la culture même qui donc est capable de relier les gens de différents horizons, les gens de tout poil, les gens de toutes les races, indépendamment de leurs engagements politiques, indépendamment de leur nationalité. Et voilà pourquoi, pour prôner ce slogan, l'Arménie carrefour de paix, je crois que nous sommes tous censés faire avancer et amplifier la culture, et la France est à notre soutien, et je crois que nous, main dans la main, on va faire beaucoup de beaux projets qu'on est d'ores et déjà en train de faire et qu'on a l'intention de faire en avenir. Եվ իհարկե շատ կարևոր հարց բարձրացրեցիք, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ավելի քան 30,000 երեխաներ են այսօր մեզ մոտ։ Oui, la question que vous venez d'invoquer, madame, est très importante. Il y a à peu près 30 000 enfants qui se sont déplacés en Arménie à la suite de l'exode forcé du Haut-Karabagh. Նրանցից շուրջ 21,000-ը դպրոցական տարիքի երեխաներ են։ Effectivement, il y a à peu près environ 21 000 enfants qui sont les années qui doivent passer la scolarité. Նրանց մեծ մասն արդեն մեր դպրոցներում են, ընդգրկված են մեր դպրոցներում։ Oui, certes, leur grande majorité est déjà dans les écoles. Nous les avons déjà insérés dans les écoles arméniennes.
Եվ մենք միաժամանակ ուսումնասիրում ենք, թե երեխաները օրինակ Ղարաբաղում ինչպիսի երաժշտական խմբակների են հաճախել, արվեստի դասընթացների եւ փորձում ենք այդ նույն հնարավորությունները ապահովել այստեղ։ Nous étudions effectivement le parcours de ces enfants pour voir quelles étaient leurs occupations au Karabakh. Est-ce qu'ils étaient impliqués dans les écoles de la musique, dans d'autres centres culturels, pour pouvoir assurer cette continuité en Arménie. Donc il y a un gros dossier qui est en étape de considération pour l'instant vis-à-vis de ces enfants qui ont subi l'exode forcé du Haut-Karabakh. Ավելին, քանի որ նրանք շատ ծանր հոգեբանական ապրումներ եւ փորձություն են անցել, արվեստն ու մշակույթը կարող է դառնալ նաեւ աջակցության ձևերից մեկը։ De surcroît, étant donné le fait que ces enfants ont subi beaucoup de stress psychologique, donc en ce moment-là, la culture et l'art sont bienvenus pour quelque peu pouvoir restaurer leur esprit. Այնպես որ մենք շատ ուշադիր ենք այս հարցին։ De ce fait, donc, nous nous sommes beaucoup penchés sur ce dossier. Et nous y sommes maintenant. Ինչ վերաբերում է մեզ մոտ գտնվող մշակույթի գործիչներին, որոնք Լեռնային Ղարաբաղում աշխատել են տարբեր մշակութային հաստատություններում, ապա մենք առանձին քննարկում ենք նրանց մասնագիտական աշխատանքի հնարավորությունները մեր հաստատություններում։ En ce qui concerne donc les agents de culture qui ont été impliqués à l'époque en Haut-Karabakh dans différents centres culturels et dans leur propre domaine, maintenant nous considérons leur dossier pour pouvoir éventuellement les réinsérer dans leur domaine ici en Arménie. Արդեն բազմաթիվ համերգների նախաձեռնություններ կան եւ համատեղ համերգների եւ մենք ամեն կերպ խրախուսելու ենք եւ փորձելու ենք ապահովել այստեղ գտնվող բոլոր մշակույթի գործիչների նաեւ մասնագիտական աշխատանքի հնարավորությունները։ Il y a déjà beaucoup de concerts qui ont été envisagés. Il y a beaucoup d'autres événements culturels qui sont en phase de planification. Donc nous allons faire de sorte pour que au maximum nous puissions réinsérer dans leur train-train quotidien culturel tous ces agents de culture qui ont été exodés du Haut-Karabakh. Հանրային ռադիո Արմինե Գևորգյանը հարցս ուզում եմ ուղղել Ֆրանսիայի նախարարին, չգիտեմ որքանով է հասցեատերը ինքը, բայց այնուամենայնիվ մենք խոսեցինք այս թեմայի մասին, այսինքն տիկին Արժանը Անդրեասյանը խոսեց Արցախում մնացած մշակութային օջախների պահպանման հետ կապված։ 2020 թվականից հետո մենք ունենք դարոփորձ, երբ Ադրբեջանը ամեն ինչ անում է այնտեղ հայկական հետքը վերացնելու համար, մասնավորապես Շուշիի Ղազանչեցոց եկեղեցին, կանաչ ժամը, չթվարկեմ, հա, բոլորս գիտենք, ինչ քայլեր, ինչ գործիքակազմ պետք է կիրառվի, որպեսզի ՅՈՒՆԵՍԿՕ-ն, պատկան մարմինները ի վերջո ռեալ քայլեր անեն, այն ինչ որ հիմա մնացել է Արցախի հանրապետությունում, գոնե դա կարողանանք պահպանել։ Շնորհակալություն։ Donc, Madame la ministre a d'ores et déjà abordé le sujet du sauvegarde du patrimoine en Haut-Karabakh. Malheureusement, depuis 2020, nous avons déjà connu une expérience assez amère. Il y a eu beaucoup de patrimoine qui a été complètement anéanti pour exterminer les traces arméniennes. Donc, sans citer l'église de Ghazanchitsot dans la ville de Chouchi, qui est déjà sous la domination, sous le giron des Azerbaïdjanais. Je voudrais bien concrètement connaître quelles sont les démarches du même UNESCO, quelles sont les démarches qui ont été faites par les instances concernées, pour quels étaient les actes réels, réalistes, tangibles, palpables, factuels qui ont été lancés pour pouvoir préserver la destruction de ce qui reste, pour ne pas donc faire face au phénomène de l'élimination complète des traces arméniennes en Haut-Karabakh. Oui, c'est une démarche que nous menons avec d'autres pays partenaires, notamment à travers l'UNESCO, organisation internationale basée à Paris, dont le siège est à Paris. Et donc, il y a une demande officielle de l'UNESCO de pouvoir se rendre au Haut-Karabakh et constater la situation et installer une vigilance. Մենք աշխատում ենք, համագործակցում ենք մասնավորապես ՅՈՒՆԵՍԿՕ կազմակերպության հետ, որի գրասենյակը, մայր գրասենյակը գտնվում է Փարիզում, եւ աշխատում ենք նաեւ համատեղ համագործակցում ենք այս հարցի շուրջ
այլ եվրոպական երկրների հետ մենք պաշտոնական հայց ենք ներկայացրել ՅՈՒՆԵՍԿՕ-ին, որպեսզի վերջինս կարողանա ձեռք բերել թույլտվություն ֆիզիկապես այցելել այդ տարածքները եւ արձանագրել բոլոր այն պատմամշակութային նմուշները, որոնք հայկական են եւ որպեսզի մենք կարողանան այդ ամբողջը իդենտիֆիկացնել, նույնականացնել եւ մենք ունենանք պատկեր եղածի մասին։ Par ailleurs, je suis venue avec Valérie Freland qui dirige la fondation ALIF, fondation dont la France a été cofondatrice pour préserver le patrimoine dans les zones de guerre ou après les guerres. Et ALIF a déjà collecté toutes les images satellites de ces monuments pour faire une analyse des dégradations et pour conserver la mémoire en fait de tous ces monuments et avoir une documentation extrêmement précise de chaque situation. Donc ça a été financé à travers la France via la fondation ALIF. Ուրեմն այսօր իմ պատվիրակության կազմում գտնվում է պարոն Վալերի Ֆլորանը, որը ներկայացնում է ALIF ընկերությունը։ ALIF ընկերությունը զբաղվում է պատմամշակութային ժառանգության պահպանման հարցերով եւ ուրեմն այն ֆինանսավորումը, որը հատկացրել էր Ֆրանսիան, այդ ֆինանսավորման միջոցով ALIF ընկերությունը կարողացել է արբանյակային տարբեր պատկերներ ուրեմն նույնականացնել, լուսանկարել եւ արդեն գոյացել է այդ դրաների բազան, այն ամենի մասին, ինչ մնացել է եւ ինչ վիճակում է այն գտնվում, այսինքն նույն աղավաղված վիճակը, պատմամշակութային նմուշների եւ այլն։ Դա ուրեմն Ֆրանսիան ALIF ընկերության օգնությամբ ի կատար է ածել։ Անոքահապակ, n'est-ce pas? Այո, Արցախում։ Առայժմ այսքանը։ Merci. S'il n'y a pas d'autres questions, merci. Merci à vous. Շնորհակալություն բոլորին, merci.